Մի վարկեն քաղաքացիները մյուս կողմում, քոչարները աջակիցները մյուս կողմում։ Աջակիցները եւ ոչ աջակիցները այնուամենայնիվ դուք ինչու եք ընտրել հենց այս բարիկադներից այս կողմ։ Ուզում եք այն կողմ գնանք հիմա էլ։ Այսինքն ինչու եմ ընտրել։ Պարզ ասացի, եկել եմ աջակցելու պարոն նախագահ Քոչարյանին։ Քոչարյանը որևէ մեկի աջակցության կարիքը չունի, բայց դուք իբրև քաղաքացի, իբրև պատասխանատու անձ, դուք եք որոշում որ պահին որտեղ լինել։ Դուք ինչպես եք պատրաստվում, կարծում եք Քոչարյանին դատավարություն։ Ես քեզ ժամ այդ մասին եմ խոսում, աղջիկս, ազատությունը միշտ ուշանում է։ Պան Վարդանյան, այսինքն ինչ է կարծում Քոչարյանին։ Ես ժամ այդ հարցերին պատասխանում եմ ես։ Խնդրեմ, քանի որ այստեղ շատ բուրը դիտարկում է։ Ձեզ առաջարկում եմ Ադամյան Ռազուկյանին, առաջիկա օրերին ինձ հրավիրել ձեր տաղավար հարցազրույցի այդ բոլոր թեմաներով։ Ազատությունը Ռազուկյանն է, որ գոնե ամիսը մեկ հրավիրում էր, այս վերջին մեկ տարում որևէ անգամ չի հրավիրել։ Դե հրավիրեք, այլևս չեմ գա։ Բայց ձեր աջակցությունը այսպես եք հայտնելու։ Այո, յուրաքանչյուր քաղաքացի։ Այո, ոչ միայն այսպես, իմ քաղաքացիական դիրքորոշմամբ, իմ քաղաքական դիրքորոշմամբ։ Հարցելու եք մուտք կարծել դատական իստերիկ։ Այս աջակցությունն էին հայտնում Քոչարյանին, բռնություն կիրառեցին Գասպարի նկատմամբ, այսինքն խմեցին Մասնարը Գասպարին, ասած որ խփել են իր դեմ։ Ես դադարեցնում եմ պատասխանել Ազատության ռադիոկայանի հարցերին։ Ժամանակին 1-2 լրատվամիջոցներ կային, որոնց ես չէի պատասխանում տարիներ շարունակ։ Դուք սպառնում եք, սադրում եք, որ Ազատությունը դառնա հերթական լրատվամիջոցը։ Գասպարի լրատվամիջոցը։ Պատրաստում եք մուտք գործել դատական իստերի դահլիճ։ Պարոն Վարդանյան, պատրաստում եք մտնել դատական իստերի դահլիճ։ Պաստորեն, ոստիկանությունը հայտնեց, որ ազատ տեղ չկա, այդ հետագայում լինի, տեսնենք, բայց ես պայմանավորվածություն ունեմ, չեմ կարծում ես։ Այսօր գոնե չի ստացվի։ Իրենց հարցրեք։